Գալուստ ես։ Ես ու եք գնում։ Հա։ Հեսա գալիս եմ, լա։ Ողջույն բոլորից։ Քրիստեն արդեն տեսակ որ իջավ կոֆե խմելու։ Ես էլ իջա։ Ու տեսնենք որտեղ եմ կոֆե խմում։ Այսենց։ Hola. Նորից բարի ես։ Արի, սառեց կոֆե։ Մինչև մի քիչ թռցրեցին։ Կարող է տիտա, հա, բունա դրեն դե վերևը։ Վերևը բունա։ Ինչ կա, լավ քնեցիք։ Հա, դու։ Ես իմ համար երևի առաջ օրն էր, մի քիչ լավ չքնամ, բայց էլի քնամ։ Սազեմիներ ուղղակի ահավոր շոկ էր։ Ոյ։ Ձեր վերմակ է, հա։ Հա, էն էլ հաստ։ Մեն էլ էր հաստ վերմակ, բայց էլ լավ էր։ Ինչքան կարացամ ֆիքսեցին կամերա։ Լուսավոր։ Հա, մեր վերմակ գիշեր գցնենք ով։ Պրոստը որ կանայ թե մտնեի ձիերի մեջ ավելի լավ կլիներ։ Չէ, սարն դե։ Սուսս վենտիլյատորը դեմը դե։ Վերևից նկարել եմ, բայց ներքևից որ նկարեի։ Էդ էլ վաղ է երևի, էլ տեսնենք։ Դու տեսա՞ր որ մենք քեզի կանչում էինք։ Հա։ Ձի քշողների համար հատուկ դասընթացներ են տալիս։ Ես ձեզ չէի գտնում, վերևը, հա, ֆռացին, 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 չգտամ, նոր մոմենտի տակ, ասես որ թեքվով տեսա, ստեն, ասի լավ, սպասի մոտիկ հասնեմ։ Մենք ներսն է կոֆե խմեցինք, Սերժ ջան։ Ներսն է։ Ներսն է։ Նկարում է։ Երեխեք ջան։ Էս մեր հյուրանոցի պատին փակցված նկարը նկարագրում է մեր հյուրանոցի մասին։ Ինքը ստեղ մեծ ձիարշավարան ունի, իրա ձիերով, իրա մի խոսքով ասում ա, ստեղ որ գալիս են այդ ձիերը, որ մրցումների, ստեղ ա լինում այդ մրցումները բոլորը։ Այնտեղ էլ ձիերն են։ Հիմա մտնենք ներս։ Այ այսպես։ Ու հիմա այս սենյակը հատուկ նախատեսված է սիգար ծխելու համար։ Այնպես որ մի րոպե, սա մի հատ լույսը վառեմ, որ լույս լինի։ Նայեք, երեխեք, հատուկ իրանց, նայ, բազկաթոռներով, սեղանով, ավազով դաժե։ Բայց ես մի բան ասեմ, առաջի անգամ ես, մենք այդքան հյուրանոց ենք գնացել, բայց ես առաջի անգամ հյուրանոցում տեսա ասեղ թել, բուլավկա, կոճակ։ Չէ, ես այդքան ընտիր, մենք միշտ բան հյուրանոց Ասեղ թել, դաժե կոշիկները չոթկելու։ Այդ դրանք սաղ կար, բայց այս գունավոր թելերը, ասեղը, բուլավկեն։ Ամեն սենյակում չի, ձերը դելյուքսն ա, դրանից ա։ Չէ, դե մենք ինչքան հյուրանոցներ ենք վերցրել, մենք համարները բան ենք Որը վերցրել։ դեպքերում էդի քրես ձիերի քշելու մոմենտով կարող են Բայց շորերը շորը երեխեք մի տարի առաջ էլի նույն համարը գնացին։ Հա, հիմա քրիստ է։ Էդ եմ ասում։ Այ այսենց հատուկ նախատեսված է սիգար ծխողների համար ու սիգար ծխեն։ Կոֆեն կիսատ մնացել է, կբերես գոնե վերջացնել։ Հա, կյանք ջան, հեսա բերեմ։ Հələ մի հատ նայեք։ Ստեղ reception-ն ա, ու հիմա նայում ենք ստեղ։ Վերջն ա։ Ստեղից իջնում ենք ներքև դեպի սպա։ Ու այս արձանը դրած ա։ Տեսաք։ Էս ես եմ։ Ինչը ասես մտածել են հարգուշ։ Ստեղ կամինն ա, նոր տարվա լույսերը վրան ա դեռ, այնպես որ, ստեղ այսպիսի զարդեր է։ Բնականից իրանք են։ Հա, այս քարերին ինչ էին ասում, մամաս ուներ անունը հիշում էի, բայց հիմա չէ։ Նայեք, բնականից է։ Էս մի վզնոցը արժի 246 եվրո։ Իսկ կողքինը 438 եվրո, որովհետև իրանք իսկական բնականից քարերն են։ Այ այսպես։ Հրաշք, երեխեք։ Էս ահավոր թիվ կլինի։ Տեսա՞ք։ Ստեղ էլ էլի մեծ սպասասրահով։ Մեծ հեռուստացույցով։ Խնդրեմ, չգիտեմ, մեզ որ շատ դուր եկավ այս հրաշք տեղը, ու բոլորը խալիներով, նայեք, ուր գնում ես, ոնց պտտվում ես։ Գնամ կոֆետ բերեմ։ Կոֆես բերած արդեն, ախորս։ Չէ, լսեմ, որ ասես գնամ բերեմ, բան։ Չէ, խորացած նկարում է։ Հա։ Քյորի հագուստ ես բերում։ Այո, բա։ Ասում ես գառը բերել են արդեն, հա։ Զանգ եկավ, այդ զանգից ես զարթնա։ Արասի լավ է, աղբորքս հələ մի քիչ էլ կարամ քնեմ, էլի։ Որ ապա լույս էս շուտ է բացվել։ Հա։ 4 անց, 4 անց է լույս է։ 3 անց կես, արդեն դու գնացի։ Հորը հորս արել լույս չի կատարում, ասի աղբոր, պարկ է մի քիչ քնում է քեզ։ Գործս չփորձամ չեմ հասցնում։ Հաստը Իսպանիան նոր վլոգներ գցեմ։ Բայց պիտի մեկ ալ եմ։ Ծառայինք արդեն զավթողի սեղանը սարքել է։ Որ ինչ օրոք ինչ լսեց, Կայծակ չէ։ Չես լսել։ Լսամ, լսամ, խշշոցել լսամ անձրևի։ Ասի, բայց ոնց կլինի։ Սենց հələ մի հատ ձանը վսկեմ բացին, դուրս Աչ, Քրիս։ Հելի պարկամ քրի։ Շլյապային ենք տնելու այսօր։ Հա, հələ հեռախոսը Ես գիտեմ, ստուդիա Հա, ես քիչ էս, բա այն կարմիրներն ինչ էր, բա։ Վարդերը, Էս դոշն է, Իսպանիա եկած վարդերը։ Աղջի, դու ես բերել։ Է, Դիժո։ լա չէ։ Նկարում, ահա։ Հələ մի հատ մենք օբշի Ինձ ու քեզ է նկարում, բայց հեսա դզեմ, սենց հա, ահա։ Ահա, անգենք հələ վարդենան կուրը։ Քեր արի ես կոմը նստի էլի։ Հա, իմս չի բանում, չի թողում դիրեկտ բանում, արի։ Այո, Սամ ջան, բարև Ոչ Instagram-ով, ոչ Facebook-ով։ Ինչ խեք։ Բարի լույս, բարի լույս, ախպեր։ Ոնց է։ Լավ։ Հեսա գալիս ենք, ախպեր, եկա։ Լավ, դե ես հելա գալիս ենք։ Հայկեն տրապկեն ու հաղթում մեջ դնի։ Հելնենք զանգի սուսին։ Մենք իրիկունը կգանք, հիմա էլ էստեղ կվայելենք։ Հա, բայց մեզ բան ա պետք է, մի հատ լավ խմիչք պետք է։ Կյանք, գնացինք, պատրաստ ես։ Ես էլ մեր սենյակը։ Վերջ գնացինք։ Արդեն Յուշան նրանք սպասում են։ Գացած։ Գացած։ Դուրս գանք, որ համ էլ հեսա պիտի բան մաքրեմ։ Ես սումկեսն Ավսակի տանում եմ, սա գործի կաբելները, սա մեջն է։ Այնքան որ այս բանալին այնքան ծանր է, այս երկաթը։ երկաթ։ Всё։ Բարի լույս երեխեք ջան նորից։ Թող ձեր զալեքը չտարանք այդքան շատ նկարելուց։ Ստեղ տարածքը պրոստը գեղեցիկ է։ Էս էլ մեր Համլետի առլուծներն է, բերել դրել են ստեղ։ Փոքրներն են, ձագերն են, դու դե ձագին հանե, բերեցինք ստեղ։ Ստեղ կոշիկները, տես մարդուն սրտում, սապոգները։ Երեխաների կայլասկիկն ես։ Հենց է։ Այս առլուծի մասին է խոսքը։ Արի։ Այնտեղ էլ շների համար նախատեսված։ Էս էլ մեր այգին։ Օրը, ինչ է գմփցին, գմփցին։ Չէ, ոտ-ոտ նկարելով իջնենք Արմենի մոտ։ Այս Instagram-ով, բայց ասե երեխեք, հիմնական վլոգը դուք կտեսնեք, հիմնական բանը կտեսնեք վլոգում։ Վլոգում, այո, YouTube-ում։ YouTube-ում, որովհետև Սերժը ինքը մանրակրկիտ սա սենց տեղը տեղին է նկարում։ Սա ձիարշավարանին վերաբերվող բան է, բայց այս շենքը ասում են, որ ինչ-որ մեծահարուստի է եղել ու տենց սարքել է սենց տեղ, էլի։ Հիմնականում ձի քշողների սիրահարների համար է և նաև հանգստանալու։ Հետաքրքիր արձանիկներ։ Քր կարող է սպիտակ ձին քեզ ա սպասում, որ հեծնես։ Սպիտակ նժույգը։ Սպիտակ շորերով ասպետը սպիտակ նժույգով գալիս է հետևից։ Մոտորապես էս բան, չէ՞։ Հələ ձեռներս ազատեմ։ Հոպ։ Այս մոտիկի վրա, հա։ Այսինքն։ Էսի քո երազածն էր, չէ՞։ Սպիտակ ձի, սպիտակ, ախպեր։ Էնի արծաթագույն է, Արմենի հետո։ Նա նկարել եմ արդեն։ Պրոստը հավերժացնել մի հատ ձիու հետ ինձի։ Նոր ինչ էիր ասում։ Հայկուշ, ես կուզեմ քեզ իսեմ, որ ես քեզ շատ կսիրեմ, Հայկուշ։ Հելի աղջիկ, սա կգան մեզ հյուրանոցից կհանեն։ Դե նկարի, լա։ Արի քեզ մի հատ նկարեմ ես։ Կարող եմ տոտայի մոտ ուզենաս։ Չէ, շնորհակալություն։ Լավ առաջարկ չէր։ Արի։ Քրիսն ասում է, Սերոջ ջան, որ դու տարով ձի ես, կարաս ստե մի քիչ մարզանքներ անես, բայց ասի չէ, չեմ կարա, մի քիչ ծերացել եմ, էլ չեմ կարում թռնեմ։ Ախպեր, սենց ալում էլ որ մարդը գլխին ծաղկում է։ Բայց փուչիկը տենաս ինչ համար է։ Թռվռալու ախպեր։ Հա, երեխեքի համար է։ Հա, երեխեքը վրեն թռվռան։ Դուշ, դուշ, հետո, հետո։ Նենց որ քր ջան, չստացվեց։ Թռվռալը, թռնելը։ Դավեսով սարքել են, չէ՞, բայց։ Հա, բա, տեղը, տեղը։ Երեխեք աթոռները։ Մաքուր ու չոր։ Էն լճի մոտ չեղավ, չէ՞։ Չէ։ Այ։ Ասեն, նայ, արմ, թազա էլ են, է սարքում։ Հա։ Մեծացնում են։ Կամաց, կամաց, դե տերիտորիան իրանն է, ինչքան պետք է ավելացնում է, էլի նույն ստիլով։ Էն իրա տեղ ունի, բայց էսի լրիվ։ Էսի Եթե լրիվ։ սիգար ծխող է Սերոժը, Հա, բա։ հա, վեսը վդե վայել է։ Ոխ, խորես ինչ կայֆոտ քամյան, դե համարում։ Wow! Yes! Լեռների գագաթին, հույսն է բացվել մեր սրտերի դռներին։ Հայոց հողը երգում է սիրո լեզվով, ուրախությունն է պարում բոլորին։ Գարունը ծաղիկ է ցանել ամենուր, բույրով են լցվել գյուղ ու քաղաք բոլոր։ Ժպիտներ են բացվել մարդկանց դեմքերին, երջանկությունն է քայլում մեր կողքով։ Հայաստան իմ տուն, իմ լույս, իմ ճամփա, քո անունով է զարկում սիրտս հիմա։ Թող երգը թռչի սարերով ու դաշտով, ուրախ ապրենք մենք սիրով ու հավատով։ Երբ ընկերները հավաքվում են մեկտեղ, աշխարհն է դառնում ավելի գեղեցիկ։ Մի ջերմ խոսք, մի անկեղծ ժպիտ սրտանց, ու կյանքն է թվում անսահման բարի։ Թող խաղաղություն լինի ամեն օջախում, թող բարությունը ծաղկի ամեն սրտում։ Մեր երգն ու պարը թող երբեք չլռեն, հայկական ոգին ապրի հավերժորեն։ Թող բարությունը ծաղկի ամեն սրտում, մեր երգն ու պարը թող երբեք չլռեն, հայկական ոգին ապրի հավերժորեն։ Հայաստան իմ տուն, իմ լույս, իմ ճամփա, քո անունով է զարկում սիրտս հիմա։ Թող երգը թռչի սարերով ու դաշտով, ուրախ ապրենք մենք սիրով ու հավատով։ Մեր նույն տեղը, երեխեք ջան, այսօր երկրորդ օրն է արդեն։ Այո։ Կներեք, որ ձեզի մուզիկայով զալակները տարանք, բայց այդ ճանապարհը ես չէի կարա չնկարեի, նամանավանդ մուզիկան շատ լավն է։ Շատ լավն է։ Հիմա մեզ մոտ էլի այսօր նոր մարդիկ են եկել, արդեն այնտեղ Նոր փարթի ու ավելի լավ փարթի։ Ու ավելի լավ փարթի ու ավելի լավ սյուրպրիզներ ու ավելի լավ անակնկալներ։ Այսօր Հասցնենք, կարնանք նկարենք։ Այո։ Դուռը փակենք, հա։ Արմենը գալիս է։ Հա, սենց որ փակում ես, ոչինչ։ Շունիկը դուրս չի գա։ Էլի դխկցին։ Այ։ Բա որ ասում է, իստե մնացե։ Որո։ Էն ինչ գործի վրա են, էն ինչ գործի վրա են։ Էլ ասելու չի, հələ նայեք, հələ նայեք։ Էսի զավթիկ, նա ապեր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Ոնց Անդոն ուր ա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև Գոքոր ապեր ջան։ Հա, լավ, всё։ Հոպ։ Ջան, ջան, ջան։ Սենց կամաց, կամաց պտի եփվի։ Ապրեք, ապրեք, ահագին գործ եք արել։ Բարև ձեզ, բարի ախորժակ ձեզ, բարի լուսներս բարի, օրներս բարի։ Բարև քույր։ Մինչև այդ բաղնիքում լողանում էր։ Всё։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ծանոթանալուն, Սերգեյ ցավը տանեմ։ Էս դու ես նկարել։ Հա, բա առանց նկարել չի լինում։ Բարև ախպերս։ Հա, ցավը տանեմ։ Հա, կարելի ասել, հա։ Դե լավ, լավ, թողենք թե մարդիկ հաց ուտեն։ Քիչ է պետք, հա, սա պետք է։ Ինչն ինձ վախ կամ։ Գոգ ջան, սենց բարակ լավ աղբեր։ Չէ, էդի շատ բարակ ապեր։ Սենց բարակ լավ ա սաղանել։ Էդ ինչ ես լցնում, որ ապեր վրան։ Հա, լիմոնի ջուրը, հա։ Որ իրան սոչնի պահի, էլի։ Այո։ Ամեն այդ գառի պետք չի հոտը չգա։ Ես էլ ասեմ, էս ինչ ա անում մեր աղբերը։ Всё։ Չէ, վախ տանք օրեն։ Էս ուր են կանչում, էս ուր են հրավիրում։ Մարդ կա գարեջուր ա խմում, մարդ էլ կա թան։ Ու համով թան։ Ջան։ Տեսա՞ր, դեմ տվին։ Դա ցավը տալ, դե լավ մնացեք ցավը տալ։ Ժողովուրդ Հիպի, Ռազենա։ Հիպին էլ ա հովտեղ ման գալի։ Մասին բան ուր ա։ Բազարել 5 օրդենովներից մարդ չկա։ Այսօրվանից հետո չենք խմելու էլ։ Էս եղավ թերապիայի նման նստել է։ Հիմա պետք է սկսեք ներկայանալ։ Հիմա սկսեք ներկայանալ, ես Խմել եմ այս ժամանակի։ Չերեք մեզ խմելու։ Լավ, մինչև քանիսն եք նստել։ Երեխեք, ձեզ մեջ կա։ Չէ, նորմալ է։ Որ բացես առանձնոցի կա։ Մենեջերս Մենեջերս տեղ Ինչ որ սենց մտախաղ ուներ կյանքի նկատմամբ, կյանքի Վայ որակ, կներեք երեխեք։ ապրելակերպ եւ այլն եւ այլն, հարաբերություններ, ընտանիք, շրջապատ։ Ու մոտս ծագեց մի գաղափար, որը ստացվավ օրազոյ բառը։ Օրազոյ նշանակում է, օրա նշանակում է մոմենտ, ժամ։ Զոյ հունական ծագումով նշանակում է կյանք։ Անգլերեն տակը իր թարգմանությունը life in the moment, կյանքը այդ պահին։ Հələ ֆրանսիան էլ նայ։ Ինչ որ Կյանքը այս պահին։ Ինչ որ հիմա այս պահին անում ենք։ Ապրես։ Սովորաբար անգլիացիները Փշաքաղվեցին։ ասում են cheers ու խմում են։ Յուրաքանչյուրից հարցնում, ոչ մեկը չգիտեք cheers բառը ինչ է նշանակում, ինչ ծագում ունի, խի են ասում cheers։ Ինչի չենք կարող ասենք օրազոյ խմելուց։ Երբ որ գավաթդ բարձրացնես, ինչ ուզում ես։ Խմենք օրազոյի կենացը։ Դու ես նկարը տեսել Եվ ես։ խմում ես Որովհետև պահի քո համար, բաժակների նկարն խմում է։ ես ձեր համար, մեր համար, եւ խմում ես կյանքի համար։ Մալադեց։ Ապրես, Անջան։ Ան, բայց դու նկատեցիր, օրան իսպաներեն, էնի հուներեն, տակը անգլերեն։ Բաժակը քարածուխները։ Բիզնես չի ուզում ասեմ, սա պրոստը գաղափարախոսություն է, սա կյանքի ձև է։ Շատ ճիշտ։ Բայց զգացիք մեկս մեկի Յուրաքանչյուր մարդ ոնց որ էս սրանով պիտի առնչվի կյանքը, սենց պիտի ապրի, որ ճիշտ է։ Դե Մայքլ Անդո ջան։ Հիմա Մեկը պահը պետք է ապրի։ Հələ էլի կա։ ասա, հարց։ Մենք բոլորս ինձ թվում է, բոլորս էլ համամիտ ենք։ Եթե մի բան կնախաձեռնես, անվանումը կդնես օրազոյ, մենք կպարտվել ենք։ Որ մենք Այս մենք պահին, հա, մասնակցել ենք։ լինելու է ինչ որ սենց կայք ու տարբեր բաներ ենք սենց ինչ որ արտադրելու, բայց հիմնականում ոչ թե բիզնես անելու համար է, բարեգործություն, ինչ որ այդ գումարը գնալու ինչ որ մի Ռեսպեկտ։ Ռեսպեկտ։ Հիմա Ավո ջան, արի առաջինը դու այդ հարցը տվի։ Արի առաջինը դու այդ հարցը։ Դե դեր ախորս գլուխ դրան ինչ Անի տանում այն լավ։ Չէ, լավ, բարակ, այս կապան այսօրվա համար, այգի Всё։ Ծափարում ենք, ծափարում ենք, ծափարում ենք։ Օֆլայն է, ախպեր։ Այ, բայց չի ասացել, չի ասացել։ Նոր ասացա։ Ասաց երեք սրանով Երեք էլ ենք անում։ Խաղորս մեկ էլ սալոյ խմողները։ Արմեն չի կարծես։ Արմեն չի։ Դե բերեք, հատատ բերեք։ Մի հատ էլ ծափահարենք, շնորհակալություն հայտնենք։ Ապրեք, կնոջներդ շատ։ Ապրի մեր Անդոն։ Անայդ ոնց ենք կայնում սենց։ Նայած ապրե դու ինչ ես ռեկլամանում։ Կամ սենց։ Ապրե էսի ես գիտեմ էսի քո գույնն է, հա։ Մաշկա գույնը։ Ոտասների գույնին է կհագ։ Իհարկի դեղին երևի։ Շոգի, մի հատ ես ուզում եմ էսի աչքս կպցրի։ Իհարկի դեղին։ Ով ասում ես չեմ բերել, ես ինձ բերել եմ։ Բերել է։ Թողել ենք, թողել ենք, թողել ենք հյուրանոցում։ Հովո մոտիկացի ծարա ձողի, հովո։ Անդո, ես այդ, Անդո ջան, հիշում ես այս մասին խոսում էինք, էլ ինքը թղթի վրա էր։ Կարելի է այդ գույնից էլ ես էլ օգտվեմ։ Խաբար ես։ Հա, արդեն ինք տես, Գույն սիրողներ։ Շնորհակալություն Ան ջան, ախպեր ես։ Չես սիրում այս գույնը։ Հա, ունի, արդեն ինքը վերցրեց մաշկա գույնը։ հունական Նելը տենենք սազումը։ Ուրիշ սև կա։ պահը սիրող Շնորհակալություն, Անդո։ Всё։ Մենք այս բաժակները շորերով ենք, ես այս բաժակ չեմ մոռացել, բերել եմ հետը։ Ես ըստ բանի կարում եմ ջոկել։ Արտոյի ճանաչողները կհիշեն Սևո Всё։ Տեսնենք մեր գառնուկը ինչ վիճակի է։ Նստած ենք գիլազի տակ։ Այո, վայելում ենք եւ գիլասը եւ մարդկությունը։ Հետևը Ասա ախպերս։ Էսի քո բաժակն է։ Շնորհակալություն Ան ջան։ Ես մի հատ հեսա լցնեմ ու խմեմ բաժակով։ Այսենց։ Հեսա։ Գույնը երկու հատ եղավ մեզ։ Սպասեք, սովորեմ էլ ես բառին, օրազոյ։ Օրազոյ։ Բոլորիս համար օրազոյ։ Սրանից հետո, որ աղջիկներով հավաքվում ենք, պետք է մի հատ շնորհավորանք անենք, այս բաժակները։ Մեկ էլ այս բաժակը ուր է։ Կպա հեսա մի քիչ հետո, հեսա մի քիչ հետո կհագնեմ, հա, կփոխվեմ։ Այս ձևն է։ Всё։ Ապրեք, Անդո ջան, ապրեք, ախպեր ջան։ Արդեն ուշ է։ Ոնց որ թե արդեն գույնը փոխեց, ուզում է եփվի կամաց կամաց։ Տանայ, նանայ, նայ, նանայ։ Այսենց, օրազոյ։ Բալ, բայց ես չի ասում, ֆռցը էլի։ Բայց հետևս կոսիկ կա։ Հա, դե որ չես կարող դնել։ Բաժակներից անպակաս է բաժակը։ Հեսա, ալկոհոլիկ։ Հայկուշ ջան, քոնը ինչ կլինի, սիրունա։ Այ քոնը ինչ ա։ Այս զգուշում ա։ Լավն է։ Քանի որ մենք Հայկուշը շատ սենց ֆիրմենի աղջիկ ա, մենք իրան հատուկ Շանել ենք դրել։ Վաչեր։ Սազմա Հովարիդ հետ ընկեր։ Հա, չէ։ Բա տեսել ես ինչ ենք նվեր ստացել։ Ուրեմն մեր Լուսոյին ինչ նշան կլինի։ Նենա, պապայի գլխին արդեն։ Պապան տեղ էր գնացեմ։ Այդ տորթը բոլորս գիտենք, բայց մի նշան կա, որ չի բացահայտում։ Ոչ։ Միկրոֆոնը։ Կիթառիստն կա, որ ինքը երաժշտական գործիք։ Այո, ահա։ Մեր Նարայինը ինչ կլինի։ Երևի կոմպյուտեր։ Կոմպյուտեր։ Կոմպյուտեր երևի։ Լավ նկարներ անում։ Սազում ա սաղի, երեխեք։ Լսեք, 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 լսեք։ Ասեց։ Ապրեք, ապրեք։ Թագավորի նշանը ո՞րն է։ Մարինեին ինչ կլինի։ Հագը, սիրտ։ Ումը։ Լուս ինչ էր քոնը։ Գիտար։ Գիտար։ Աշխատում ա ու ամեն տեղ ա աշխատում իրա Մարինեն ռեստորանում, չգիտեմ որ տեղ աշխատում, ունենք ցիթեռի զնակ, որ ինքը առավոտից գիշեր խնդրում Վայ, շատ զգացված եմ։ Այն որ սենց սրտիկներ անում հեռ։ Ոչ մեկի մոտ չի ստացվում։ Հա, սիրտը ստեղ եկավ։ Այո։ Պիվա, պիվա։ Մնաց թեմին է։ Մաշա զարել է լրիվ Ալեսյանին է։ Էլով մնաց։ Չէ, ոստում էլի ուրախ։ Արյակ, տետրաֆիլո ենք ասում, ոնց ենք ասում։ Լուսին ունենք, տունը մի հատ էլ աստղ ունենք։ Ո՞վ է գալի մեր մոտ։ Մի հոգու տեղ ունենք։ Մի հոգու։ Հա։ Դե դու Անդոյի հետ ես գալիս։ Հա, հա։ Մար, Արագացրու։ Լուս կարող է ուզենաս գաս, Արմինեն էլ աստեղ։ Հեսա Մարինեն վերցնենք։ Մար։ Արի, շուտ արա։ Սկիպին, բայց թողեք ստե, սկիպին կխեղդվի ինտեղ։ Ինչի՞ չեք թողում։ Գնացինք երեխեք ջան, հələ մի հատ մեզ նայեք։ Սկիպին, Հա, կուշես, Արմին, հələ մի հատ։ Ես գնացին, Արչա։ Всё, գնացինք։ Okay, էլա։ Դե եկեք Մենք իմ չենք հետևից եկեք, որ իմանաք ուր ենք եթում։ Մենք չենք պատկերացնում, որ այսօր սենց պիտի սկսվի, Ես այսքան լավ։ առաջանամ, Մենք մեր հրամանատարի հետ կանգնել ենք, որ մեր հետևից արդեն միանան մեզ։ Всё, գնացինք։ Մեր գիդը տանում է մեզ։ Ծանոթ տեղ ենք գնալու երեխեք ջան, բայց այն ժամանակ ձմեռ էր սառուց ու հավեսին, հիմա արև կանաչ ծաղիկներ, չէ՞ Զառս։ Այո։ Всё։ Մենք այդ ամեն սեզոնը սիրուն ա մեր շլոսը։ Կարմիրով եմ գալիս բոլորս։ Ընդհանրապես մեր շվերին ա շատ սիրուն։ Շատ սիրուն ա, հա։ Դու ես անում մեր ձեռքի վարդերը։ Կրիվիցը, էս դե մեր քաղաքն ա, Կրիվիցն ա, շվերին ա։ Դե բոլորս սպիտակ կանգնեն մի հատ մաշտեղ չկանգնի կարմիր, լավ Всё, գնում ենք երեխեք ջան։ Տղաներից ոմանք մնացին տունը, որովհետև այնտեղ պատրաստություն պիտի տեսնեին, խորոված ա, չգիտեմ ինչ-ինչ։ Բա պոչը, պոչը ոնց ա դզում։ Կարմրավ արդեն, ապեր։ Ինքը էս իրա բախարիկաներով բանը, գիտես ինչ գործ ա հիմա։ Ջան, ջան, ջան։ Ախորժալի տեսքում է։ Հիմա ախորժալի տեսք Այո, այո։ Այո, այո։ Всё, սա տոշնի ա։ Մնաց մնացածը։ Պատրաստություն պիտի տեսնեին, խորոված ա, չգիտեմ ինչ-ինչ։ Մենք աղջիկներով ու մի քանի տղաներով գնում ենք, հա, ման գալու։ Էնքան պուճուր ա էս ավտոն, հələ նայեք ոնց ա ֆռում։ Հələ նայեք ոնց ա մի տեղ, մի կռուգի վրա ֆռում ա։ Ացի չեմ տենում ես։ Համո հենց նա։ Всё։ Չէ, բա մեր ավտոների նման, հետ առաջ, հետ առաջ, մինչև դուրս գա։ Իմ լավ հարևանն ա այս հարևանը։ Հետևներիցս գալիս են բոլորը։ Всё։ Հա։ Ոխ, Զառ, ասամանների Հա, հոտ է։ սպասենք մինչև գան։ Զառ, դե ասամանների Յասաման հոտ է։ չէ, այս սպիտակ Ծառերի, հա։ Սպիտակ ծաղիկ ա, դրա հոտն ա։ Ախ։ Ես էլ ունեմ հայաթ, հենց սրանից եմ ունեմ։ Սոնը սրանից հա բերե քեզի, Զառ։ Չէ։ Սենց յասամանի նման որ կախված ա, մենք որ գնացինք Մարինային հրավիրեցին, հյուրանոց մնացին, դա տակ նկարված ունենք։ Ես որ ասում, վայ, սրանից պետք է առեմ, բայց տեղը չեմ անում, ինչ անեմ, Սոնան իրան մտապահել էր, առը բերել ա։ Հա։ Հենց առավու միանգամից նկարեց, Զառը, տես ինչ եմ առել։ Մենք այդ ծառեր ենք նկարելով բերել ենք, ասենք տանենք։ Գնամ, գնամ, գնամ։ Գնամ։ Всё։ Okay, տվեց շեֆս։ Գնացինք երեխեք ջան։ Էս Ֆելի ավտոն ա։ Ինձ այդեն շեն ճանաչում էս ավտոյով, ինչքան Ֆելի մերեմ դե, մերիմն է չնստանք։ Դա, ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Հարստություն ենք բերել Ֆելոյի ավտոյի վրա։ Իմ հետևից։ Մի րոպե իմ գլխարկը ես ունենք։ Հավաքվում ենք, հավաքվում ենք, հավաքվում ենք, հա։ Սկիպին ամենաառաջինն ա գալի։ Փաստորեն եք եղամ։ Հեղափոխվել եմ, համ եկել եմ։ Всё, գնացինք հիմա։ Դուք հագցրած արդեն դուրս էիք եկել, որ ես գնացի։ Արմեն, հələ սառայից ավտոնիշ նխշել են, նխշել։ Հա, այդ ասում եմ։ Հարստություն բերին, ջան։ Հավատում ենք։ Գնդրիշ էին այսի։ Էսի ղսմաթ ա։ Համբուրգ էին գնացել, մեր ավտոյին էլի սենց աղունիկը մաշիս հետ էի, մամա, յախ, ես ի չասում, բաս էս ղսմաթ ա, ասում, Գիժ, այ գիժ ջան, Բայց մտնում ալը դեռ այ գիժ ջան, ուղեկցի, որտեղ ժամանակ, բայց համո ենք, ուր ենք։ Մտել էր մեքենա։ Համո ենք չկան։ Մերը Վեստֆալիայինը Դյուսելդորֆն ա։ Նայեք, երեխեք, Գերմանիայի տարբեր քաղաքներն իրար հետ կռիվ են տալի, թե որն ա լավը։ Ֆերգեին, Ֆերգեի բանը ոնն ա եղել։ Ֆերգեի չէ, ես հողերն եմ, հողերը, Վեստֆալիա հողը։ Չէ, ես նկատի ունեմ Գդեռն ու Ֆերգեն մեր ժամանակ։ Գդեռինը Շվերինն ա, Բա Բերլին, Բերլին ո՞րն ա եղել։ Բերլինը Հաուպտշտադ։ Մարին ջան, կանգնեք, Մարինի շարք կանգնեք, Մարինի հետևից գնում ենք։ Հա, գան նոր ցավը տանենք, սպասի, բա, ժողովուրդը, սպասում ենք։ Եկեք, Մարին ջան, այս էս ձեռդ վերև գնացինք, գնացինք սուն։ Ասի դու գան։ Եկեք։ Բայց այս պարկինգը ո՞նց ա մուծվում։ Պետք է մուծենք ընդ, բայց Ո՞վ եք ամենակ վերցնում, կարտոֆ չի։ Շենքն ա, ահա։ Երեխեք ջան, մենք ձմեռ էստեղ եկել ենք, ձուն էր, հավես էր, շատ լավ էր։ Նկարվեցինք, ես էլ մի հատ էլ հետ գնալուց կնկարվենք ամառան։ Շատ սիրում ա, շատ, շատ։ Բոլորը տեղում եք։ Պատմական մի հատ հրաշք տեղ։ Այո։ Այո։ Ունենց Ով ա մեր նման, ոչ մեկ։ Հայլի, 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 հայլի։ А карточку ты забрал? Հա, հա, забрал, забрал։ Забрал, забрал։ Երեխեք, ստե մայրամուտ իմ սիրում։ Աղջին նստենք քշենք։ Մայրամուտ իմ սիրում կլինի։ Ույ, մեռնեմ ես քո մայրամուտի ջան։ Լողանալու ջուր էլ չի, մարդարնի հովանահելնի։ Արմին, Արմին լողանա։ Բայց դե Գրես, դու եկի թայլու։ Մնաց Գոքորին օգնի։ Հա։ Այո։ Հա, ջան։ Արմենի նկարը ունես։ Նկար ասելու։ Նկարը, Նկար։ Չի։ Ան, հələ դու մտի, ան, հələ դու մտի հայաթը նայ, ջան։ Մուզեյ ա, ան։ Էնի բանն ա, միլիցիայությունն ա, էնի մուզեյն ա, էնի չգիտեմ ինչ ա, մի խոսքով մտեք ներս։ Հազարան պետք է ասի իմանան, ես չեմ եղել։ Էս էլ կարելի ա գնալ, մենք նոր էդ էի ասում։ Այնտեղ մեր կես գրուպ։ Նայ, գիտից հետ եք ընկել, գիտը ընդ բացատրում ա, իսկ դուք ստե հետ եք ընկել, ձեզ ոչ մի բան չի բացատրի էլ, всё։ Հա, շատ սիրուն ա, չէ, ուռենի։ Իա, սկիպի։ Ձմեռն էլ ա սիրուն։ Նայեք, երեխեք։ Ձմեռը գժանոց էր։ Հələ նայեք։ Հələ նայեք։ Վերևը, այսենց, հավես։ Հիմա հեսա որ գնացինք այնտեղ, ոչ մեկն էլ չի եկել ստեղ նկարվելու հնա։ Ան, այդ զառեթանք, բոլոր շարվենք ռամկի մեջ։ Всё, տեսաք։ Էս էլ սենց, հավեսով։ Ու գնացինք։ Всё։ Ախ, բայց կարելի էր երեխեք լոդկա քշել։ Չէ՞ մար։ Հələ։ Գզեց։ Մար, մենք ձմեռը որ եկանք, սաղ սառուց էր։ Կանգնել էինք սառուցի վրա ու հավեսով նկարվում էինք։ Հերմին։ Նայեք, նայեք, մի քանի հայերով իրար հետ ենք։ Ամեն վաղ։ 93 թվականից ստեղ գոտի ճանապարհ չի ելել, քարեր էին, երբ որ Հələ նայ, Հայկուշ։ Քարերի վրով էին քայլում ու ջուր էր ստեղ։ Ես դե չեմ եղել։ Պապայ արեց։ Այնքան սիրուն նկար անում, երբ որ կայնում ես ստեղ։ Ահա, շատ սիրուն։ Քրիս մի հատ նկարեք ինձ, էլի։ Հələ նայեք։ Այսենց բոլոր անկյուններով որտեղ կանգնես նկարվես, հրաշք տեսարան է։ Նար, ասա որ սիրուն է։ Բոլորը մի կողմ, Լուսոն ու դու մի կողմ։ Եկե թող։ Մար ջան, գնացինք, Աշ ջան։ Այ քեզ գեղեցկություն։ Աստիճանների վրա կարելի է նկարվել։ Լուբոյ տեղ տեսարանա գնա գալիս է։ Հալուեն են նշում։ Իսկական երաժշտություն։ Հա։ Այն ամենատապ շոկն ա տալիս հիմա։ Սկիփ էլի, արի պուպուշ, արի։ Նայ, նա։ Հələ այստեղ կանգնես ու այս ընդհանուր ֆոնը բռնես։ Ան կանգնի թո մի հատ Անդոն քեզ նկարի դե։ Կանգնի Անդոն թո մի հատ, ան կանգնես քեզ էլ նկարի։ Հրաշք, հիմա ստեղ, այ այսպես։ Ու այ այստեղ են որ հարսանյաց զալ է, այ այստեղ հարսանիքներ, կնունքներ, մի խոսքով։ Всё։ Ու հիմա գնում ենք։ Всё, գնում ենք հիմա արդեն հաջորդ լոկացիա։ Всё։ Գնացինք։ Օպա։ Նենց որ երեխեք ջան։ Հաշվի տնկնում են։ Всё։ Բա, Սկիպին է շանն ա տեսե։ Սկիպի ջան, էսի արդեն նես տեղա չես կարա հաչալ։ Մերս սաղ ելներ կասեր, այ հող ձեր գլխին։ Լրիվ։ Հողն էլ, քարն էլ, ամեն ինչ։ Ամեն ինչն էլ։ Всё։ Ոխ, էս, հələ բադիկ երեխեք։ Ոխ, էս ինչ հով էր ստեղ։ Դզեց։ Հա։ Ոյ, գիտես չէ, հիմա ուզում եմ էս տապշկեքս հանեմ ու ոտերով սենց վազեմ։ Հա, բա ով չի ուզում, Քրիստիանի բան ասեց։ Գնանք զառենց բասեինը կախվենք։ Այ չսլաս։ Սղացի, հա։ Մամուռա, հա, մամուռա, ես էլ բան արի սղում։ Հի հի։ Չէ, ես արդեն շուտուց եմ թռչում։ Հոպա։ Ֆոնը տափակ է, հո։ Հիմա արդեն հետ են գնում, երեխեք ջան։ Ստեղ մեր Մարինենք են։ Ու այ այսպես բոլորով գնում ենք հետ։ Աշ ջան, հիմա երկուշաբթի թռնում եք Հայաստան։ Երեքշաբթի։ Բա երանի ձեզի։ Զարուշ ջան, հիմա ուր արևս։ Չէ, էսի շուշուտ ենք գալու։ Ուղիղ։ Ուղիղ։ Թրթեցին էլի, դե մտա կանաչի տակ թրթեն, սրանք են ինձ վերա տալիս։ Նայեք։ Всё։ Վերջ։ Տալուցին մի հատ տա միշկն էլի։ Մենք եկանք, արդեն վերջացրեցինք։ Հələ չէ, գնանք մի հատ էլ այնտեղ, Հա։ Նայենք, ֆոտոթենք եկանք, որտեղ Всё. Գեղեցկությունն էլ պիտի տենաք, ինքը շատ մասեր ունի, որ սենց ծակուծուկերը մտնենք, բայց ես մի հատ գլոբալ մանգակ է։ Всё։ Այստեղ 10 տարին մեկ Քեզ գեղեցկություն։ Հրաշք ա, չէ՞ ան։ Շատ սիրուն է։ Ան ձմեռն իրա գեղեցկությունն ուներ։ Բայց պատկի ասեմ ինչքան Ձյունով, ծառերի վրա լրիվ ձյուն կախված, մի հատ հրաշք տեսարան ու ամառն էլ ուզում էինք անպայման գայինք, որ այս կանաչն ու ծաղիկը տենայինք, որտեղ զառնասեց ամառը հավեսինալու ծաղիկներով։ Ու իսկապես հրաշք էր։ Վերջն էր։ Այստեղ կարելի է մի օր գալ, ցելի օր, համ նավակներից քշել, համ պարկել կանաչի վրա, հանգստանալ։ Մի հատ այն գլխարկներից հետ պետք է երեխեք դնենք ու խմիչքները ստեղից սենց խմելու Ման գային, չէ՞ զար։ Կա, կա, Amazon-ում ծախում են։ Պարտքս էլի, մյուս գալուց էլ դրանից բերեմ։ Չէ՞, Հայկուշ ջան։ Ինչ կյան։ Ձողիկներով գլխարկ։ Ձողիկներով։ Հա, որ խմիչքը լստում ես ու երկու կողմից խմում ես։ Մտնում ես շշի մեջ կեսը, ես քաշում ես։ Ասա, չգիտեմ։ Զար, սենց հետ ենք, չէ՞ գալու։ Հա, անդ հետ են գալու, հա։ Ասենց հետ ենք։ Հա։ Մենք ով։ Մարին հետ եկեք։ Վիլաներն են սիրում, բայց ժամանակ չունեն։ Ահա, տեսաք։ Շատ սիրուն է։ Դե հիշեք, մյուս տարի երկրորդ սերիան են կողմից Всё։ Հա։ Սոյին տեսնում եք։ Unglaublich, Որովհետև ես չեմ տեսնում։ Համոյի հետ է, համոյի հետ է, երեխեք ջան, համոյի հետ է։ Իրանք իրանց գործին են։ Հա, всё։ Այ։ Երեխեք, ես իմ մուզեում ա, բայց մենք ժամանակը չունենք, որ մտնենք։ Երեք հետո Հա ջան։ Աչա ականջատես։ Դուք կանես։ Այ այսպես, նայեք, ժամը քանիսն ա, երեխեք։ 3:20 րոպե։ Ջր շոքին։ Համ շոքում ենք, համ ուզում ենք գնանք տուն, համ ուզում ենք ամեն ինչ տեսնենք։ Հիմա ինչ ենք անում։ Գնում ենք տուն։ Հա։ Всё։ Համ էլ ծարավ ենք։ Համ էլ ծարավ ենք։ Համ էլ խեղդվում ենք։ Համ էլ համոն ու լուսոն չկան։ Էդ էլ ա հարց։ Այ այդ հարցը մեզի շատ ա տանջում։ Բարձրաձայնեցիք էլի, բա, Ոնց թե։ Բարձրաձայնեք, լավ էլի։ Հա որ Ագին ջան։ Սանա մերը դու, սանա հերը դուր են կյան։ Իրանք պահկվել են են քարա։ Ծառների տակ։ Հա, լավ։ Մանգակ գտնենք։ Լավ, գնացինք։